hoş hoş bari bir yerkiş Cerele zula yerkin kötü mağur Kısıklar neren temel ususi Kagnazın haver ansa sanamur İmmazadan kah nailyan guhar Hayşı kovverti Երկրի մեծ կները կորսպեսան սպասելի առանցից միջազգային ուժերը գաբրեցինք ծերտում, բայց ասեմ որ ադուցում ակցիան վերջապես ասավ Մարմաշին համայնք ու ասեմ որ ադուցում ակցիան ստեղծվեց նրա համար որ մենք փորձենք մի փոքր վարձահարություն ունենալ ազատապարտությունից ասեմ որ Գյումրի արտընկերությունը եւ Մարմաշինի համայնքապետարանը ակցիաս համայնքապետի պարոն Եղոյանի մի փոքր առաջադրում են ձեզ պատրաստել Սույն հավաստագիրը տրվում է ազատամարտիկ Հովսեփ Գրիգորյանին Արցախյան պատերազմում մասնակցելու եւ հայրենիքին ազատագրելու համար։ Ադուցման շրջանակներում ձեզ տրվում է 7 օրյա անվճար ուղեկի ամրանը Սեփտեմբերի համար։ Բարոյն է։ Բարոյն մոտիկ։ Հավաստված շատ չհամարը, որովհետեւ դուք ավելի ներդաշնակ Այն ինչ որ դուք ժամանակին ձեր այրունով, ձեր առողջության առողջությունով ներողեն ազատագրեցիք, դուք քիչ բան է, մենք ինչ որ կենենք ձեր համար։ Շնորհակալ ենք արտընկերությանը, ձեր թուղապետին։ Եկել են գնացել են թորնիքս են դեղածառայել է դունեի այս գնացել արաբաղ տեսել է մի լավ կամենամ որ լավ եղնին առողջ եղնին լավ եղնին թողասված իրան չէ դեռնի քրիստոս դեպի կրնագնին շատ շնորհակալություն Գյումրի արտընկերությանը ինչպես նաև Մարմաշենի համայնքապետ Աշոտ Եղոյանին անձինս որ կազմակերպել են այսպիսի շնորհակալական ակցիա Զգացված են խորին շնորհակալություն։ Նման ակցիաները իհարկե անհրաժեշտություն են, որ գոնե ազատամարտիկները իրենց հպարտ զգան, որ ժամանակին կռվել են այս երկրի համար, մեր հողի համար։ Ես պատանի երկրապար։ Հիմն է հայրենի, երկիր Հայաստան, հիմնը Թուրքումյան ու հայկական։